Միհրան Մելքոնյանն այն 4 անհատ տաքսիստներից մեկն է, ով մի քանի օր առաջ տուգանվել է լիցենզիա չունենալու պատճառով։ Նա ընտանիքի միակ ապուստն արդեն 6 ամիս է նման կերպ վաստակում։ Մեր սրանքին կանգնած ժամանակ մոտեցավ մեզ մեր ազնվորություն, գրաժդանսկի։ Բարև ձեզ, ինչպես եք, շատ լավ ենք, ոչինչ։ Գրպանից հանեց հեռախոսը, վայս ավտոս դուրս կուկա, ու նգարեց։ Այս դեպքից ընդամենը 3 օր անց վարորդը ստացել է փաստաթուղթ։ Այն կազմված է տրանսպորտի և կապի նախարարության աշխատակազմի տրանսպորտի տեսչության կողմից։ Միրան Մելքոնյանին ուղարկված փաստաթղթում տուգանքի չափը նշված չէ։ Ներգաղնալ կապի և տրանսպորտի նախարարություն։ Հրաժարվել եք ստորագրությունից, տուգանք կասնի։ Ինչքան չէ, դա դեղն է այսօր, իբր ես պիտի ներգաղնամ Երևան, որ դա դեղնի, որոշեն, թե ինչքան պիտի տուգանք։ Նման իրավիճակում հայտնվել է ևս 3 վարորդ։ Սա առաջացրել է Շիրակի մարզի անհատ տաքսու վարորդների զայրույթն ու դժգոհությունը։ Նրանցից յուրաքանչյուրը մտահոգ է, ամեն պահի ինքն էլ կարող է հայտնվել նույն իրավիճակում։ Հավաքված վարորդներն այս անգամ էլ փորձում էին իրենց ձայնը լսելի դարձնել պատասխանատուներին։ Թող աշխատանքով ապահովեն, մենք էլ այս քաշքշուկներից հրաժարվենք։ Սյո, վերջ, չտկանակը խնդրենք ու մեզ է հանգիստ թողնին։ Լեննագանի տաքսիներին հաշիվի չառնին, մեզ հետ գործ չունենան։ Դա ստեղ նայ իշքան ժողովուրդը, սաղ տուն պահող են։ Ինչ են ընտանիքներով աշտանք լցինք իրանց, ուր աշտանք, չի դեմ է ուր աշտանք։ Տաքսիստների հետ հանդիպեց ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը։ Վերջինս վարորդներին բացատրեց, որ ներկայացված փաստաթուղթ նորենքի սահմաններում է, ըստ նրա նմանօրինակ դեպքեր նախկինում ևս գրանցվել են։ Հավաքվածները պահանջում էին, որ անհատ տաքսիների և տաքսի ծառայությունների համար նույն օրենքը չգործի, այն պետք է որոշակի փոփոխությունների ենթարկվի իրենց համար, նշում են տաքսիստները։ Նրանք ծրագրում էին բողոքը շարունակել Գյումրու քաղաքապետարանի շենքի առաջ։ Այս անգամ տաքսիստները չհասան ոչ մարզային, ոչ քաղաքային կառույց։ Հուշահամալիրի տարածք եկան Շիրակի մարզպետարանի ներկայացուցիչները։ Փոխմարզպետ Սերյան Պետրոսյանը փորձեց երկխոսության եզրեր գտնել, այս անգամ էլ լսեց բողոքներին և փորձեց հանգստացնել վրտոված վարորդներին։ Գյումրի քաղաքի ոչ մի վարորդ լիցենզիա չունի։ Մենք էլ ասել ենք, աշխատեք, մինչև հարցին լուծում տրվի։ Դա չի նշանակում խապել։ Տաքսու մասին կա մեկ օրենք։ Անհատը պիտի տարբեր է։ Մեկ օրենք կա։ Հիմա դու ասում ես տարբեր է։ Մենք ունենք ազգային ժողովի պատգամավորներ, որոնց պետք է դիմենք, ասենք, որ մեր շեֆը ասաց, որ իմ համար առանձին օրենք անեք։ Մենք պետք է դիմենք ազգային ժողովի օրենքի փոփոխություն արվի։ Իսկ սրա համար էստես հետ ձեն չեմ անում, որովհետև սրա պատասխանը ես քեզ կտամ մի քիչ հետո։ Փոխմարզպետը նշեց, որ իր հետ մարզպետարան կտանի փաստաթղթերը։ Նա խոստացավ, որ հարցին լուծում կտրվի և ամեն ինչ լավ կլինի։ Ես թղթերը ինձ հետ տանելու եմ մարզպետարան։ Ես եմ մուծելու։ Ցայք հեռուստաընկերություն Ազդարաշ։